ոչ մեկ իրավունք չունի լրագրողի հետ խոսել այդ բառապաշարով եւ այդ խոսույթով, անկախ նրանից կլինի ընդդիմադիր, թե իշխանական պատգամավոր։ Երկրորդը ես ուզում եմ ձեզ հետևյալի մասին ասել, շատ ստեղ շահարկվեց Բագրատ Սրբազանի ասածը, կներեք, ես ուզում եմ հարց տամ, էլի, այստեղ նստածներից հոգևոր դասին պատկանող մարդիկ կան, կարողա դուք եք Սրբազան։ Այսինքն Սրբազան հայրերը իրավունք ունեն մեջբերումներ անել Աստվածաշնչից, եթե որևիցե մեկը դրանից հետո իրեն վիրավորված է համարել կամ որևէ մեկին վիրավորել են, ես ուզում եմ հիշեցնել, որ Բագրատ Սրբազանը մի քանի անգամ ներողություն է խնդրել դրա համար, եթե լրագրողը վիրավորվել է։ Բայց այդտեղ խնդիրը գիտեք ինչ, ամեն ինչի մասին խոսում եք, բացի ներողություն խնդրելուց։ Ես չեմ լսել, պարոն Քոչյան, դուք երբևիցե ներողություն խնդրել եք։ Ամեն ինչի մասին խոսել եք, բացի ներողություն խնդրելուց։ Նույնը ոնց որ մի քանի օր առաջ նոր-նորքի թաղապետարանում ասում են բռնություններ չկան եւ այլ, բլոգերին ձեր կոալիցիոն գործընկերը 10-20 հոգով դաժան ծեծի են ենթարկում, հետո այդ բլոգերը հայտնվում է ձեր բակալված հայտնվում է ոստիկանական բաժանմունքում, եւ ասում են Ռաֆիկ ни в чем не виноват։ Այդ բաններ, այդ թաղապետներ մի երեք գործակարգավորական հանձնաժողովի նիստում ներողություն է խնդրում Տիգրան Ավինյանից։ Բայց ոչ այն մարդուց, որոնք մարմնական վրացվածք են հասցրել, մարդուն տեղափոխել են հիվանդանոց, գլխուղեղի ցնցում ստացել, այդ մարդն միջև հիմա պաշտոնավարում է։ Ու իդեպ դրանից առաջ ամենակեղտոտ հայոյանքներն է հնչեցրել հենց այդ բլոգերին, այդ ամեն ինչ սկսել է հենց դրանից։ Հենց ամեն ինչը սկսել է դրանից։ Եվ ոչ մեկ իրավունք չունի դրանից հետո պաշտպանի, ասում է, դե սա դրել են, ինչ անի, ասում է, խեղճ թաղապետի ինչ անի, եկել են սա դրել են, ստիպված ասում է, ծեծել են, ասում է, դե մենք ասում է, շատ ուժեղ տղերք ունենք այդտեղ, իրանց այդ կուսակցության ներկայացուցիչն է ասում, այդ օրը լավ պատրաստվել էին, բայց մենք զսպեցինք, որ չծեծեք, սուվերենության դեմ հարձակում է տեղի ունեցել։ Հələ ամոթ է։ Եվ ստեղից ես կոչ եմ անում ոչ մեկ թող չհամատվի Սրբազան հոր արքեպիսկոպոսի հետ, եթե ինչ-որ բառապաշար կա, որը որ ասվում է հոգևոր տեսանկյունից, օրինակ ծնկի գալը եւ օրինակ մեղքերի թողություն խնդրելը։ Իսկ թվում է պարոն Քոչարյան, դուք հաջորդ հետ չեք անի, էլի։